նենց լինի, ոնց որ ես եմ տեսնում ես երկիրը։ Երկու ճանապարհ ունեմ, դատարան եմ տալու առաջինը, որտեվ սեփականության իրավունքա խախտվում։ Պատճենը գնացել է վարչապետին, թող չարամարվի որևէ մեկի կողմից, դրա տակ վախենում էին ստորագրեն։ Բարև ձեզ, իրականում TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք ճարտարապետ Արամ Խաչատրյանի անվան հիմնադրամի տնօրեն գրող Սուսաննա Դարբինյանին։ Շնորհակալություն տիկին Դարբինյան մեր հրավերը չմերժելու համար։ Ես շնորհակալ եմ, որ ուշադրություն եք դարձրել իմ բարձրացած հարցին նախ։ Հարցը վերաբերվում է Օշականի գրադարանին։ Մի քանի ամիս ես պայքարում եմ, որ գրադարանը նորից բացվի, որովհետև տարի ու կես չի գործում, ընթերցողներ շատ ունի, չնայած ասում են ընթերցող չունի, դրա համար ենք փակել, նաև այտենց հարց կա, բայց ես վստահ եմ, որ Օշականցիները կարդացող են, եթե նույնիսկ մի երկու հատ ընթերցող է լինի, իրանք չունեն փակին գրադարանը։ Իսկ ինչ են որոշել փակել գրադարանը, խնդիրը որն է։ Ուրեմն այդ համայնքների միացման հետ կապված, կարծում եմ իրենք գումար չեն գտել, որ գրադարանը վարեն, վճարեն։ Ես առաջարկել եմ իմ տարբերակը, որ հիմնադրամը կվճարի գրադարանին գումար, այնտեղ հարց չկա արդեն։ Իսկ գրքերը ես համարում եմ Օշական գյուղի բնակիչների սեփականությունը և Հայաստանի օրենքով սահմանադրությամբ սեփականությանը իրավունք չունեն կպնեն, որովհետև այդ գրադարանը ստեղծվել է շատ վաղուց, մոտ 100 գիրք ես եմ նվիրել, շատերի վրա բան կա, կնիք կա նույնիսկ հիմնադրամի, որոշ գրքերի վրա կնիք էի դնում, որոշինչ է, նվիրում էի, մոտ 100-100-ից ավել գիրք ես եմ նվիրել, ես չեմ, չգիտեմ, ես ներկայիս Մարդկանց հետաքրքրել է գրադարանը որպես բան, կարդալու կամ մշակույթի օջախ, գիրք չեն նվիրել, ոչինչ չեն արել, փակում են և ցանկանում են տեղափոխել կենտրոն աշտարակ։ Ինչի համար են տեղափոխում, դա նաև 7 տարեկան կամ ծեր Մարդկանց համար դժվար կլինի, գնան գիրք վերցնեն, դրանց իրավունքներն է խախտվում։ Ես ընդհանրապես ցանկանում եմ օգնել առանց որևէ շահի, առանց որևէ ինչ որ, նույնիսկ չեմ ուզում իմ մասին որևէ բան ասեն, ցանկանում եմ ընդհանրապես հարցը փակեմ այդպես, զանգ եմ տալիս, արդեն 2 ամսից ավել վերջի դիմումը ստվել եմ, զանգ եմ տալիս, որտեղ եկանամ, ինչ են արել, ասում են մտածում ենք։ Իսկ ում եք զանգել։ Զանգում եմ Արագածոտնի մարզի քաղաքապետարանին, նրանց պատասխանատուին, ով զբաղվում է այդ գործերով, ասում եմ մտածում ենք։ Ես կարծում եմ առաջինը, երբ որ փակում էին, այն ժամանակ պետք է մտածային, ոչ թե փակելուց հետո, ըստ որում անորոշ մտածել է որն է։ Ես գիտեք, աշխատավարձ են ստանում, այդ աշխատավարձը գոնե արդարացնեն։ Իսկ փորձել եք ԿԳՄՍ նախարարություն դիմել այս հարցով։ Ուրեմն իմ դիմումից պատճենը գնացել է վարչապետին, մի հատ պատճեն, մի հատը գնացել է ասում վարչապետին, 2 անգամ եմ ուղարկել դիմում, գնացել է տարածքային կառավարման նախարարին, գնացել է մշակույթի նախարարին, գնացել էր մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, ես արձագանք չգտա այնտեղից, ազգային ժողով Թագուհի Թովմասյանը համարի ամեն օր զանգում էր մի պահ, այն իմ առաջի դիմումի ժամանակ, և պատասխան ստացա, իրենք պատասխանել են, որ իրենց խոստացել են, կլուծեն այդ հարցը, իրենց մոտից ստացել եմ, այդտեղ պատասխան։ Նույնիսկ համարձակվել էի մեր կաթողիկոսին դիմել, որովհետև Մեսրոպ Մաշտոցը համընդհանուր հարստություն է, հանճար է, և Օշական գյուղի բնակչությունը ես համարում եմ նաև նախկին մարդիկ, բոլորը սրբորեն պահպանել են այդ հիշատակը, 1600 տարի հարգելով, հիշելով պահպանել են Մեսրոպ Մաշտոցի հիշատակը, և նաև համարում եմ Օշականը պետք է դիտվի որպես հատուկ ստատուս ունեցող գյուղ, թող չարամարվի որևէ մեկի կողմից, ես չեմ գտնում որևէ մի հայի, որ կարող ենք դնել Մաշտոցի կողքը,
չեմ գտնում այդ մարդը, որովհետև ինքը ստեղծել է հայերի գենետիկ կոդը, ինչ որտեղ տարերը ստեղծելով, եւ նույնիսկ այնքան համեստ է եղել, որ ոչ անուն է թողել, ոչ հայրանուն, ոչ մի բան, Մեսրոպ նշանակում է ուսուցիչ, Մաշտոց ծիսարան։ Այդպես նույնիսկ իր ամենամտերիմները չեն իմացել իր իսկական անունը, ինքը ընդամենը Վարդանի որդի է եղել։ Դուք Մեսրոպ Մաշտոցի մասին գիրք եք գրում, այս թեմայի շուրջ կմանրամասնեք։ Ուրեմն Մեսրոպ Մաշտոցի մասին գիրքը ես նախաձեռնել եմ մոտ 10 տարի առաջ։ Թող չթվա, որ ես դանդաղ եմ աշխատում, դրա համար մինչև այսօր այդ գիրքը չկա։ Ուղղակի այնքան պատասխանատվությամբ եմ մոտենում հարցին, գեղարվեստական գիրք է, իհարկե, բայց ինչքան գրականություն, ինչքան բաներ կա, ես ուսումնասիրել եմ։ Գրել եմ ուղիղ կեսը գրքի, մնացած կեսը ես հույս ունեմ, որ ավելի արագ կգրեմ, որովհետև նյութերը վաղուց հավաքել եմ, ուղղակի ինչ որտեղ ես չէի կարողանում աշխատել, գրքի վրա շատ քիչ էի աշխատում, դա էր պատճառը։ Ես մեծացել եմ Օշական գյուղում։ Իմ տատիկս այնքան նվիրված էր եկեղեցուն ու Մեսրոպ Մաշտոցին, իր տղայի անունը Մեսրոպ էր առաջնակի։ Եվ բացի դրանից ինքը ամեն օր եկեղեցում էր լինում։ Ես մեծացել եմ այդ միջավայրում ու հիմա ես կամաչեի, որ նման բանը կատարվում այդ գյուղի հետ։ Ես քիչ եմ ապրել Օշականում, բայց մինչև այսօր ինձ Օշականցի եմ համարում, չնայած գրանցում, չգիտեմ, եթե տենց են որոշում, չկա, բայց ես մաքուր Օշականցի եմ համարում ինձ և պարտավորված եմ զգում պահպանել այն, ինչ որ իմ նախնիները թողել են, որովհետև այսօրվա մեծացող 7 տարեկան երեխան իրավունք ունի գիրք ունենա, ոչ թե ինտերնետ մտնի կամ հեռուստացույցով ծանոթանա ինչ-որ բաների հետ։ Բայց գիրք ունենալու իրավունքի առաջ նախև առաջ պետք է ագիտացիա տարվի, չէ՞, գրականությանը, մշակույթին, փակելով ինչպես կարող են։ Չէ, որ փակում են, նաև պետության հիմքերն են խարխլում։ Ճիշտ ասած, պետքա դրա մասին անհանգստանան բարձր պաշտոնյաները, որովհետև մշակութային օջախ փակելիս արդեն պետության հիմքերը խարխլվում է։ Մարդիկ չեն ունենում այն մակարդակը, ինչ որ պետք է ունենային, իսկ մեր համար ամոթ է դա։ Իսկ այսօր կա այդ մակարդակը մեր իրականության մեջ։ Օշականցիների մոտ կար։ Ներկա վիճակում եք շփվում եք հիմա։ Գիտեք, ես շփվում եմ, իրանց մեջ շատ վախ կա։ Ես փորձում էի, որ իմ դիմում մի տակ ստորագրող մարդ գտնեմ, էլի մարդ ինձ հետ միանա։ Վախենում են մարդիկ, ես չգիտեմ, թող պետական այրերը նաև դրա մասին մտածեն, ինչու են մարդիկ վախենում իրենց ձայնը բարձրաձայնել, ես չեմ հասկանում դա։ Այսինքն վախենում են նույնիսկ բարձրաձայնել, որ փակվում է գրադարան։ Հա, դրա տակ վախենում են ստորագրեն։ Ինձ փորձեցի մի 50-ած ստորագրություն հավաքեմ, ոչ մի հատ չստորագրեցին։ Իհարկե ես ոչ մեկին չեմ մեղադրում, եթե մարդու մեջ վախը մտա, այդ վտանգավոր է, բան չեմ կարող ասել, բայց երբ որ ես Օշականը մշակութային բաներ եմ կազմակերպել, երբեմն այդ վերջի տարիներին, երբ որ իմ հիմնադրամը գործել է, շատ ակտիվ մասնակցություն կար, մարդիկ ուրախանում էին, երջանիկ գալիս էին, գրադարանը աշխատում էր, գրադարանի վարիչը 45 տարվա ստաժ ունի, բայց ինքը ամեն ինչով նպաստում էր, որ երեկույթը շատ ընտիր անցնի, մարդիկ ուրախանան, մարդիկ ստանան ինչ-որ մի լավ բան, իսկ հիմա դա վերացել է, չկա։ Այդ տիկինը գնում է ծաղիկները ջրում, գրադարանի հետ է գալիս, դուրը բացում է, ջրը ու անդեղի ծաղիկները հետ է գալիս։ Իսկ նա չի փորձում բարձրաձայնել այս խնդիրը։ Ինքը երևի սկզբից ինչ որտեղ փորձել է, գուցե իրան ինչ որ մի բան, չգիտեմ, ինչ բարձրաձայնել, ներկապային չի բարձրաձայնել։ Հա, ներկապային ինքն էլ չի վախենում որևէ բան ասի, թոշակառու է արդեն, բայց ջահել կին է, ինքը, եւ եթե վերցնենք Երևանի գրադարաններում, էլի թոշակառուներ են աշխատում մեծ մասում։ Ես շփվել եմ, էլի գրքեր բան վերցրել եմ, գիտեմ, Իսահակյանի գրադարանի հետ նաև իմ գրքերից եմ ես միշտ նվիրում, շփվել եմ, այնտեղ էլի թոշակառու մարդիկ են, չէ՞, աշխատում։ Ես չեմ համարում հանցագործություն, եթե թոշակառուն ցանկանա աշխատի։ Իսկ վախը
Այդ վախը չգիտեմ։ Դուք էլ ունեք գործնելու բան, բայց չեք վախենում, չէ՞։ Դուք էլ հիմնադրամի տնօրեն եք։ Ինչու՞ չեք վախենում դուք էլ։ Ես իմ կյանքը գիտեք ոնց ապրել եմ արդեն։ Այնքան շատ բան եմ տեսել, որ ես չեմ վախենում։ Նույնիսկ այդ 16 թվի պատերազմ էր ինչ էր, որ սկսվեց։ Ես առաջինը գնացի դիմում գրեցի, ասի ես գնում եմ, կգնամ ճաշ կեփեմ, կգնամ մի բան կանեմ, եթե պատերազմ այմ երկրում։ Այս երկրորդի ժամանակ չէի կարող, որտեղ ունսինս հիվանդ է, ինսուլտով հիվանդ է։ Մի քիչ ինձ պահում է այդ երևույթը, թե չէ ես երկրորդի ժամանակ է կգնայ, ես վախ չունեմ ոչ մի բանից։ Ոչինչ չեմ վախենում։ Ես զգում եմ, որ ես երկրի տերն եմ։ Թող ինձ ոչ մեկը ինձ չնեղանա, ես ինձ երկրի տերն եմ զգում։ Ու ուզում եմ այնպես լինի, ոնց որ ես եմ տեսնում այս երկիրը։ Իսկ ինչպես եք տեսնում այս երկիրը։ Երկիրը ուզում եմ տեսնեմ, գիտեք ոնց, ամեն մարդ իր տեղում պետք է անի այնքան, որ երկիրը լավը դառնա։ Ու չհուսահատվեն այդ վախերը, որ կա վերանա, այդ ամեն ինչը, որովհետև ինչ որտեղ ներշնչում են, գիտեք ինչով, թերթերով կամ ինչ որ ումից որ ինչ որ բան պետք է լսենք, որ մարդիկ չհուսահատվեն, հուսահատեցնող բաներ են լսում մարդիկ։ Ես շատ ժամանակ չեմ էլ նայում լրաբեր կամ չգիտեմ ինչ որ հաղորդումներ, որովհետև ինձ համար հաճելի չի, որ մարդկանց ընդամենը փորձում են վախեցնեն։ Եվ այդ վախերը, որ մարդկանց մեջ մտել է, իրանք չպտի վախենան ոչ մի բանից, պետք է ուզենան ապրեն ու ուզենան ապրեն որպես իսկական հայ։ Բայց այսօր այնպիսի բաներ են կատարվում երկրում, այնպիսի իրադարձություններ են կատարվում, որ իսկականից տխուր իրադարձություններ են, չկա լավ ինչ-որ մի իրադարձություն, որի մասին կարողանա զրուցել, իմանալ, չէ՞, որ մենք ունեցանք պատերազմ, ունեցանք տարածքների կորուստ։ Մենք գիտեք ոնց, նույնիսկ այս պայմաններում մարդը չպետք է սպասի, որ իր համար ինչ-որ մի բան անեն ուրիշ մեկը։ Ինքը իր տեղում պետք է ինչ-որ մի բան կարողանա անի որպես հայ, որպես մարդ։ Տեսեք, ես այս տարիքում կարա 9-տեի ու ինչ-որ մի բան, ընկերուներս այդ զրուցեի կամ չգիտեմ, ես գիրք եմ գրում, ես ինչ-որ այնպես բաներ եմ անում, որ չեմ կարող հիմա ասել, բայց օգտակար բաներ շատ, ես չեմ սիրում իմ մասին բարձրաձայնել, նույնիսկ եթե այս գրադանի հարցը չլիներ, ես չէի ուզենա, որ ինձ տեսնեին, թեկուս հասարակությունը իմ գոյության մասին իմանա։ Նույնիսկ այդ բաներին երբեք միտինգներին բան չեմ գնում, ես դա համարում եմ անիմաստ ինչ-որտեղ մի բան, որ մարդը գնում է ձեռքը մեկնում է ինչ-որ մի բան ասում, ոչ մեկը չի լսելու դա, ուրիշ կերպ պետք է արվի դա։ Մարդը իր տեղում պետք է իր իրավունքները պաշտպանի, չթույլ տա, որ իր իրավունքները խախտեն։ Հիմա ներկա վիճակով խախտվում է, չէ՞, իրավունքը գրել։ Իհարկե, հենց դրա համար էլ ես նույնիսկ գիտեք պատրաստ եմ, եթե հանկարծ փորձեն գրքերը տանեն, երկու ճանապարհ ունեմ, դատարան եմ տալու առաջինը, որտեվ սեփականության իրավունքը խախտվում։ Դա Օշական գյուղի բնակիչների սեփականությունն է այդ գրքերը։ Տվել են այդ գրքերը հիմնականում սովետական կարգերի ժամանակ մարդիկ հարգելով մարտոցին պաշտոնյաները։ Ուղարկել են առաջին, երկրորդ, երրորդ օրինակը գնում մտելա Օշականի գրադարան։ Ես գրքերի այն ժամանակվա վարչության պետը հայրիկիս ընկերն էր, իմ հայրը գրքասեր էր, ինքը շատ մոտիկ էր այդ մարդու հետ, ինքն ասում էր Օշականի գրադարանն ենք տալիս նաև, առաջինը տալիս էին Հանրային գրադարանին Երևանի ու հետո գնում էր Օշական, այդ հարգանքը կար։ Հիմա ես դա ինչ-որտեղ չեմ տեսնում, բայց մասնավոր մարդիկ նվիրում են Օշականի գրադարանին, էլի այդ հարգանքը կա։ Հարգանքը ոչ թե բանին վերաբերվում, ասենք Օշական գյուղին, օշականցիներին, այլ դա Մաշտոցի հիշատակն ու ուժն է, որ ստիպում է մարդը խոնարհվի այդ ամեն ինչի առաջ, մինչև այսօր էլ։ Եվ չեմ կարծում, որ դա կփոխվի, որևէ բան կփոխվի։ Արտասահմանից ով գալիս էր, առաջինը մտնում էր Օշական։ Ես փոքր էի, տատիկիս տունն էլ եկեղեցու ճանապարհի վրա էր, տատիկս նստում էր առավոտվանից երիկոն, բարևում էր այդ բոլոր եկող գնացողներին։ Հյուրերը շատ-շատ էին, գալիս էին այն ժամանակ, հիմա էլ գուցե գալիս են, ես չգիտեմ, հնարավոր չի, որ չգան։ Նույնիսկ մի պահ Անդրանիկ Մարկարյանը Օշական էր տեղափոխել իր բանը, այդ շաբաթական, որ խորհրդատություն են անցկացնում, Օշականում էր անցկացնում, նշանակում է ինչ-որ էլի մարդիկ կան, որ հարգել են գյուղի յուրահատուկ լինելը։
այս վերջի տարիներին։ Իսկ հիմա ես դա ինչ որտեղ եթե զգայի չէի բանանի, դա թող բողոք չհնչի։ Ես ուղղակի ուզում եմ ընդամենը բարձրաձայնել այդ գոյություն ունեցող երևույթը ու խնդրել, որ անպայման լուծվի հարցը։ Ինչև վերջ գնալու եմ ես միևնույն է, չեմ հուսահատվելու։ Սահմանադրական դատարան կդիմեմ իրավունքի հետ խախտման հետ կապված։ Էլի բաներ, վերջում եթե ուրիշ ոչինչ չլինի, ես այդ գրադարանը ինքս կստեղծեմ, նոր գրադարան կստեղծեմ ու անվճար կտրամադրեմ օշականցիներին։ Դա ամենավերջի բանն է, որ ես կարող եմ անել։ Եթե ոչ մի բան չստացվի, ես չեմ հուսահատվելու։ Չհուսահատվելու մասին, որ խոսեցիք, այս տարիների ընթացքում եղել է դեպք, որ երբևէ հուսահատվել եք։ Ինչով, այսինքն կյանքի իրադարձությունը, մշակութային կյանքի իրադարձությունները տեսնելով, դե քանի որ մշակութի մարդ եք, գրում եք գրքեր, հիմնադրամի տնօրեն եք, մշակութային իրադարձությունները։ Ճիշտ ասած, ես չեմ ուզում դրա մասին որևէ բան խոսել, որովհետև հիմա չեմ ուզում քաղաքական ինչ որ մի բան բարձրացնել։ Մշակութային, քաղաքական։ Մշակութային, մեր մշակութից ես դժգոհ եմ ինչ որտեղ։ Հասկանում եք, այս վերջի տարիներին եթե գրում են, ինչ որ այդ բաներ են գրում, որ ես չեմ էլ ուզում կարդամ։ Եվ պլյուս դրան հեռուստատեսությամբ ես կարծում եմ պետք է արգելվի գոնե ցերեկները, սպանություններ, վատ տեսարաններ երեխաների համար, գոնե առավոտյանից մինչև ժամը 9-ը գոնե պետք է դա արգելվի ցույց տալ, որովհետև հիմա երեխաները, եթե ուրիշ ոչինչ չունեն, նստում են նայում են հեռուստացույց։ Փոքրիկ երեխաները հեռուստացույցով են մեծանում։ Նույնիսկ հայերեն չեն սովորում, ռուսերեն ու անգլերեն են առաջին բառերը ասում։ Մեր մոտ հիմա փոխվել է շատ բան։ Գրքի նկատմամբ քարոզը նաև պետք է հեռուստատեսության։ Այո, գրքի նկատմամբ քարոզը, գեղեցիկ խոսալն է մոռացվել, ճիշտ խոսալը։ Ես շատ կուզեմ, որ այդ բաները հեռուստացույցով ցույց տան, որ երեխաները, նույնիսկ ինչ որ երեխաների մասին հաղորդումները շատանա, ինչ որտեղ դա սիրակվի նոր սերունդը։ Դպրոցներում գուցե ինչ որ մի բան անում են, ես մանկապարտեզում եմ եղել հերավերով, շատ գոհ էի մանկապարտեզի աշխատանքից, մեր հենց շենքում մանկապարտեզ կա, ինձ հրավիրել էին մի երկու անգամ եղել է։ Ինձ շատ հաճելի էր, որ նման բաներ են երեխաներին սովորացնում, բայց դա եղել է մի քանի տարի առաջվա հրավերներ, ես այս վերջերս չեմ մասնակցել, որտեղ շատ զբաղված եմ եղել։ Գիտեք, գրում գրելուց հետո, երբ որ պետք է հրատարակվի, ինչ որ խնդիրների առջև կանգնում եք դուք։ Լրիվ անձնական գումարներով է դա արվում։ Ոչ մի բան ես ոչ մեկից չեմ խնդրում։ Այս գիրքը ես ուղղակի Մեսրոպ Մաշտոցի համար գրելիս, այս գրքի ժամանակ ես գնացել եմ կաթողիկոսարան, ներկայացել եմ, ասել եմ, որ Մաշտոցի մասին գիրք եմ գրում, ինձ թույլ տվեք իմանամ իմ սահմանները, ինչ պետք է անեմ, ինչ որ խնդիր չունենա։ Եվ ինձ ծանոթացրել են բանի հետ, իրենց կարծեմ ինչ-որ մասնագետ կար գրականության հետ կապված, իր հետ զրուցեցի, ասեց ընդամենը սիրային տեսարան, չգիտեմ, ինչ-որ մի բան չլինի, մնացած ամեն ինչ կարելի է։ Իսկ Մեսրոպ Մաշտոցի մասին, իր բնավորության, իր ամեն ինչի մասին, ես արդեն հավաքել եմ գրականությունից, թե կուս իր մասին գրքեր, Կորյունն է հիմնականում գրել, հա, կարդացել եմ։ Եվ էլի շատ գրքեր, ինչքան ձեռս ընկելա, հավաքել եմ, որ կարողանամ ճիշտ կերպար ստեղծեմ, որ մարդը առասպելիս դառնա նաև շատ ավելի մոտիկ հասարակությանը, կարդալիս հասկանամ, որ նա իսկապես շատ խելացի հզոր մարդ է եղել, և ժամանակի ես գտնում եմ, չգիտեմ, ոչ միտեղ չեմ գտել դա, ոչ միտեղ գրած չի, գտել եմ, որ մտածում եմ ժամանակի ամենալավ կրթություն ստացած մարդն ա եղել, որ կարողացել է նման տարեր ստեղծի։ Մեր տարերը շատ տարբերվում են ուրիշ երկրների, ուրիշ ազգերի տարերից։ Մեր տարերին, ասենք, մարդը, որ սովորում ա, ուղիղ ա մեծ մասը, ինքը
ուղեղի մեջ միշտ գնում դեպի այդ ուղիղը, որ ճիշտը գնա, ճիշտ ասի։ Ես տենց եմ մտածում, ինքս եմ այդպես մտածում, ոչ մի տենց սխալ բան չկա մեր տարերի մեջ, եւ ինչ որտեղ համարում եմ, ոնց որ մարդը պասպորտ ստանում, երբ որ ազդագիր ստանում, նայեցեք, երբ որ առաջի անգամ դպրոց է գնում երեխան ու տարերի հետ է ծանոթանում, առաջի անձնագիրը դա է երեխայի, դա իր ուղեղի մեջ տպվում է, եւ սխալ եմ համարում, որ յուրաքանչյուր հայ ընտանիք պետք է մտածի հայկական դպրոց գնա իր երեխան, հայկական տարերի սովորի ու անպայման գրի կարդա, ոչ թե ինչ որ ինտերնետով կամ այդ տպագիր բանանի, իր ձեռը պետք է աշխատի, որ ուղեղի հետ ճիշտ գնա ամեն ինչ, ու ինքը ճիշտ մարդ կդառնա։ Ընդամենը այդքան բան, բայց ամենից շատ ես ափսոսում եմ, որ հիմա ստիպված եմ գրադարանի մասին այդպես խոսել ու առանց արդյունքի առաջում։ Դա Աստված, որ մյուս հաղորդման մասնակցելիս լավ ուղղով։ Եթե ես լավ որևէ բան իմանամ, ձեզ տեղյակ կպահեմ, ինձ ցանկալի է, որ ճիշտ լուծվի այդ հարցը։ Ես չեմ ուզում ոչ մեկի դեմ պայքարեմ, ոչ մեկի հետ չեմ ուզում ոչ մի բան, բայց ես իմ իրավունքները պաշտպանել գիտեմ։ Շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու համար։ Ես շնորհակալ եմ հրավերի համար։